Ինչ իրավիճակ է այս պահին Իրանում։ Զանգվածային ոչնչացման երկու կարևոր զենքի հետ կապված ֆաթվա գոյություն ունի։ Պատերազմի է դուրս եկել աշխարհի գերհզոր տերության դեմ։ Իրանը ամեն դեպքում հենց հիմա էլ հաղթական է։ Իրավականի դաշտում ինչ որ կերպ տեղավորվում է։ Ուժեղ հարվածներ են իջեցվում միմյանց թիրախներին, անհավասար պատերազմ է իրականացվում։ Որ պարագայում կարող է համարվել Իրանը հաղթած կամ հակառակը։ Իրանի Իսլամական Հանրապետությունը մանավանդ տարածքային ամբողջականության տեսակետից իմ կարծիքով այլընտրանք չունի։ Երկիր կանգնեցնի մասնատման վտանգի դեմ հանդիման։ Իրանի պարտությունը բացասական հետևանքներ է ունենալու նաև Հայաստանի համար։ Քաղաքական տգիտության դրսևորում։ Հզոր Իրանն է, որ կարող է լինել, թուլացած մասնատված Իրանը նույնքան կարող է վնասաբեր լինել և աղետաբեր։ 48 ժամ հետո նոր ցավակցության խոսք հղվեց։ Ընդհանրապես վարչի թողի վիճակ է լինելու, այս դեպքում բացասական նշանակություն։ Կարծում եմ դեռ կշարունակվի։ Առաջի տեղը Հայաստանն է լինելու։